Սահմանամերձ գյուղակամբնակ ավարերում սեփական տուն կառուցելու պետական աջակցության ծրագրից օգտվելու համար անհրաժեշտ է, որ քաղաքացիները բավարարեն հետևյալ չափորոշիչներին։ Անհրաժեշտ է, որ ամուսիններից առնվազն մեկը միջոցառմանը դիմելու օրվա դրությամբ լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Անհրաժեշտ է, որ ամուսնական զույգը ունենա ԿԿԱԿ գործակալությունում, այսինքն քաղաքացիական կասության ակտերի գրանցման գործակալությունում գրանցված ամուսնություն, և անհրաժեշտ է սահմանամերձ գյուղական բնակավայրերից որևէ մեկում ունենալ հողատարածք կամ ունենալ կիսակառույց շինություն։ Հետևյալ չափորոշիչներին բավարարելու դեպքում քաղաքացիները կարող են շինթույլտվությամբ, նախագծով և նախահաշվով դիմել ծրագրի շրջանակում նախարարության հետ համագործակցող բանկերից կամ վարկային կազմակերպություններից որևէ մեկը։ Այո, ծրագրից կարող են օգտվել և քաղաքաբնակ, և գյուղաբնակ քաղաքացիները։ Նշված դեպքում Երևանի բնակիչները ևս կարող են դիմել ծրագրից օգտվելու համար։ Այո, այս դեպքում ևս քաղաքացիները կարող են օգտվել ծրագրից, քանի որ սեփականության իրավունքով իրեն պատկանող շինությունը, հողատարածքը կամ սեփականությունը, տունը, առանձնատունը որևէ խոչընդոտ հանդիսանալ չի կարող։ Սահմանամերձ գյուղական բնակավայրերի թիվը 80 է, որոնց անվանապես քաղաքացիները կարող են ծանոթանալ Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի դեկտեմբերի 18-ի N1444 որոշման N1 հավելվածով։ Ոչ ջերմուկ քաղաքը սահմանամերձ չէ, և առհասարակ քաղաքային բնակավայրերը ցանկում ընդգրկված չեն։ Ծրագրի շրջանակում աջակցությունը տրամադրվում է մինչև 16 միլիոն դրամ մայր գումարի մարման և մինչև 13% տոկոսադրույքի չափով հաշվեգրվող տոկոսագումարների մարման համար։ Եթե քաղաքացին կառուցի տուն, որի արժեքը կգերազանցի 16 միլիոն դրամը, այս դեպքում տարբերությունը կվճարի քաղաքացին։ Ոչ ընտանիքի անդամների թիվը աջակցության չափի վրա չի անդրադառնում, այսինքն աջակցության չափը նույնն է բոլոր դեպքերում։ Այո, ծրագրի շրջանակում շահառուն հնարավորություն ունի ինչպես կառուցել անհատական բնակելի տուն, այնպես էլ շարունակել տան կառուցապատումը։ Այն դեպքում, երբ հիպոտեկային վարկը դեռ գործողության ընթացքում է և տունն օտարվել է, ապա այս դեպքում պետական աջակցությունը ենթակա է հետ վերադարձի փոխհամաձայնությամբ կամ դատական կարգով։ Ինչպես Արցախի Հանրապետության քաղաքացիներն, այնպես էլ տեղահանված արցախցիները կարող են օգտվել ծրագրից, եթե հաշվառվել են Հայաստանի Հանրապետության բնակավայրերից որևէ մեկում։ Ծրագրից օգտվելու համար անհրաժեշտ է դիմել նախարարության հետ գործընկեր բանկերից կամ վարկային կազմակերպություններից որևէ մեկը, դրանք են Կոնվերսբանկ, Էվոկաբանկ, Ագուբաբանկ, Յունիբանկ և Ֆինկա ֆինանսաբանկային կազմակերպություն։ Բանկ դիմելիս անհրաժեշտ է ներկայացնել ամուսնության վկայական, հողի սեփականության վկայական, շինթույլտվություն, նախագիծ և նախահաշիվ։